Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 22-րդ կիլոմետրում 8 ուղևորներով միկրոավտոբուսը կորցնելով կառավարումը գլորվել է մոտ 8 մետր խորությամբ ձորը։ 1961 թվականի ծնված Ռազմի Գևորգյանի վարած Մերսեդես Վենտո մագնիսի ավտոմեքենան Թբիլիսիից ուղևորվում էր Երևան։ Նախքան փրկարարների և շտապօգնության ժամանել ուղևորներին օգնության են հասել տարածքով անցնող վարորդներն ու ոստիկանները։ Ինչներ վթարի պատճառը, մեր կասառույցը թե տեխնիկական պատճառները պարզում են ոստիկանության աշխատակիցները։ Վթարի պատճառները ճշտված չեն, հնարավոր է մեր կասառույցի պատճառով լինի, հնարավոր է վարորդի անզգուշության։ Վթարի հետևանքով երեք ուղևոր տարբեր աստիճանի մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Վիրավորներին բուժօգնություն ցուցաբերած բժիշկները խուսափեցին տեսախցիկի առջև խոսել, բայց տեղեկացրին, որ նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Դորիանա Հենդրեմանուելլան Վրաստանից Երևան էր գալիս ընկերոջ հետ։ Վթարից հիշում են, որ իրենց օգնության հասան քաղաքացիները։ Ես միայն կոտրել եմ իմ աճ արմունկը, բայց ինձ վատ չեմ զգում, ինձ հետ ամեն ինչ նորմալ է։ Վթարից տուժած մյուս ուղևորները ըստ Վանաձորի բժշկական կենտրոնից ստացված տեղեկությունների ստացել են կրծքավանդակի, փափուկ հյուսվածների սալջարդ և քերծվածքներ։ Օրվա վերջին նրանք դուրս են գրվել բուժկենտրոնից։ Եվս մեկ ավտովթար Ստեփանավան Տաշիր ավտոճանապարհի 6-րդ կիլոմետրում 1982 թվականի ծնված Վանաձորցի Վանխինակ Մելքոնյանի վարած Opel Vectra մագնիսի ավտոմեքենան կորցնելով կառավարումը բախվել է ծառին։ Վթարի հետևանքով մեքենայի վարորդը եւ ուղևորներից մեկը Միխայլովկայի բնակիչ 1996 թվականի ծնված Գրիշա Ավետիսյանը ստացել են ծանր մարմնական վնասվածներ եւ տեղափոխվել Տաշիրի բժշկական կենտրոն։ Մյուս ուղևորը Լեռնահովտի բնակիչ 1991 թվականի ծնված Նարեկ Մխոյանը տեղում մահացել է։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավակյան, Մոլորակ։